մեջ կա մեկ այլ դրույթ էլ ես նույն հարցի շրջանակներում, մասնավորապես պետական կարիքների համար մատակարարումների հարաբերությունների կարգավորման առնչվող։ Մասնավորապես ընդգրկված է, որ փոփոխությունը պետք է բերի նրան, որ պետական կարիքների համար մատակարարումների շրջանակում կնքվող պայմանագրերը առավելագույնս պաշտպանություն ապահովեն նաև պետության առումով։ Ես ենթադրում եմ, որ սրա ներքո պետք է հասկանալ նաև հնարավորինս բացառել մեկ աղբյուրից պետական գնումները, կամ եթե ծայրի անհրաժեշտությունը կա, ապա այնպիսի դրույթներ նախատեսել օրենսդրության մեջ, որպեսզի հանրային և պետական շահը չստորադասվի մասնավոր մատակարարի և առանձին խումբ անձանց, որոնք օժտված կլինեն պետաիշխանական լիազորություններով, նրանց շահերից կարճ ասած հակակոռուպցիոն փաթեթ։ Բայց այս սրա մեջ ոնց որ թե ես չտեսա այդ փոփոխությունը։ Պարոն Ելյասյան, դրեմ որպեսզի ներկայացնեք նաև այդ մասը։ Շնորհակալություն պարոն Մինասյան հարցադրումների և դիտարկումների համար։ Նախ վերամշակված տարբերակը մեյլային եղանակով ուղարկվել է, ես էլ CC-ում կայ, բայց դրանց հետ կապված խմբագրական բնույթի են, բովանդակային որևէ փոփոխություն չի եղել, այսինքն դուք հիմա տեսնում եք այն փաթեթը, որը ի սկզբանե շրջանառվել է, եթե նույնիսկ մեյլով ինչ-որ չեք ստացել, կապված թե ինչ հիմնական փոփոխություններ են տեղի ունեցել հենց սպառողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Տեսեք, նախ առաջինը այսօր լայնորեն կիրառվում է այդ terms and conditions հավելվածների միջոցով միանալու որևէ էլեկտրոնային պայմանագրի, և այստեղ սպառողները կարելի ասել ցուղակում էին հայտնվում, քանի որ համաձայնվելով որևէ պայմանագրի հնարավորություն չունեին դրանքից հավելվածների ծանոթանալ, և այս կարգավորումներով մենք ստիպում ենք բոլոր տնտեսվարողներին, եթե այդ պայմանագիրը, համաձայնագիրը, որի միանում է սպառողը, պարունակում է այլ հավելվածներ, այլ փաստաթղթեր, այդ էլեկտրոնային եղանակով ստիպում ենք նրանց, որպեսզի սպառողը հնարավորություն ունենա համաձայնվել նաև այդ բոլոր հավելվածներին, որպեսզի չստացվի ստորագրում է մի պայմանագրի տակ, որին կից փաստաթղթերին չի ծանոթանում։ Դա մեկ։ Երկրորդը, հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի սպառողը կարողանա այդ բոլոր պայմանագրերը, հավելվածները քաշել, ներբեռնել իր ծրագրի մեջ, նաև տպել և իր մոտ պահել, որտեղ շատ հաճախ լինում է, որ պայմանագրի մյուս կողմը, տնտեսվարողը փոխում է որևէ պայմաններ, և հետո դատական վեճի առկայության դեպքում կամ այլ բողոքարկման հնարավորության դեպքում սպառողը հնարավորություն չունի այն պայմանագիրը, որ ինքը ստորագրել է, կամ փոփոխությունը իր ձեռքի տակ ունենալ։ Սա մի մեկ ընդհանուր դրույթ, որ փոխվում է, այսինքն այսօր գործող էլեկտրոնային հավելվածներով կնքվող բոլոր պայմանագրերը և դրանքից հավելվածներ, թեչմընտներ, ամեն ինչը ստիպում ենք որպիսի սպառողին տրամադրվի ամբողջական և ստորագրվող փաստաթղթերի բոլոր ձևերը տեսանելի լինեն ստորագրող կողմին, այսինքն սպառողների իրավունքների, այսպես ասած, հավելյալ երաշխիքներ են սահմանվում։ Մյուսը դա միանալու պայմանագրերն են, դա հեցի, չգիտեմ, վիոլետ ջրի այդ բոլոր պայմանագրերն են, որտեղ որ բանկերի վարկեր, հիպոտեկային վարկեր և այլն, որտեղ որ հետևյալ խնդիրն է, սպառողը իրավունք չունի բանակցել, ըստ էության դու կամ միանում ես այդ պայմանագրին, կամ հրաժարվում ես դրան միանալուց, այստեղ մենք հավելյալ երաշխիքներ ենք տրամադրում մեր քաղաքացիներին, նաև հետագայում, երբ որ օրինակ բանկային տոկոս կամ ինչ-որ պուճուր դրույթա մեջը փոխում, հետագայում դատարաններում մեր տնտեսվարողները դա ներկայացնում էին որպես ոչ միանալու պայմանագիր, ասում էին, տեսեք, էական պայմանա մեջը փոխվել տոկոս, և դրանով մեր սպառողների իրավունքները ոտնահարվում էր, որտեղ օրենքի մեկնաբանման ստացվում էր, որ դա այլևս միանալու պայմանագիր չի, միանալու պայմանագրի դեպքում սպառողը ունի հավելյալ երաշխիքներ, քանի որ ինքը չի բանակցում։ Այստեղ մենք հստակեցնում ենք, որ նման մանր փոփոխությունները դրանք չեն փոխում պայմանագրի բովանդակությունը, այսինքն ըստ էության մնում է միանալու պայմանագիր։ Մյուսը հստակեցնում ենք հենց պայմանագրի մյուսը դա պայմանագրի տեսակների հստակեցումն է, այսօրվա գործող օրենսդրությամբ տարօրինակ ձևակերպումներ կան, որոնք այսօր չեն կիրառվում,
Եվ կոնկրետ ֆիքսում ենք, թե ինչա մեկ փաստաթղթի պայմանագրի ձևը։ Շատ պետք է խնդրեմ բոլոր նրանց, ով մասնակցում են իստին, ով ներկայ գտնվում իստին, հեռախոսները անձայն ռեժիմ տեղափոխեն։ Շնորհակալություն, խնդրեմ բարևորություն։ Եվ նաև թղթային փոխանցման եղանակով, որտեղ շատ հաճախ այսօր մեր օրենսդրության բացի պատճառով, օրինակ մեյլով, եթե ես պայմանագիր ստորագրեմ, ձեզ սկանամ եմ, ուղարկեմ, դուք ստորագրեք, դա որոշ դեպքերում չի համարվում պայմանագիրի, ժամանակակից աշխարհում դա կոնկրետ հենց պայմանագրի տեսակ է, մյուսը նաև հենց հավելվածների միջոցով կնքվող պայմանագրերն ենք ֆիքսում, թե դրանք որոնք են, արդյոք պայմանագիր են, թե ոչ, այսինքն իրականում այս փաթեթը, բացի նրանից, որ լավարկում ենք ընդհանուր գլոբալ օրենսդրությունը, սա հենց մեր քաղաքացիների սպառողների համար հավելյալ երաշխիքների տրամադրման փաթեթ է, որտեղ որ տնտեսվարողներին ինչ-որ չափով սահմանափակում ենք, որպեսզի գործեն խիստ օրենսդրության սահմանված կարգով և հետագայում հնարավորություն չստեղծվի օրենսգրքի քաղաքորի սպառողների օրենսդրության հետ կապված բացերը օգտագործել հետագայում դատավարությունների ընթացքում ավելի շահեկան դիրքերում հայտնվելու համար։ Ինչ վերաբերում է ձեր վերջին հարցադրմանը ռազմավարության մեջ այդ գնումների 1+ հիման վրա օգտվելով գործակների կնքման, անկեղծ լինեմ ձեզ հետ, միջև գործադիրում հայտնվելը հերվից, երբ որ այդ ամեն ինչին հետևում էի, ձեզ հետ համաձայն կլինեի, բայց հիմա ձեզ ասեմ, ինչ մեծ շատ խնդիրներ կան, և այսօր մենք ունենք լավարկումներ այդ մասով, որ տրվել է լիազորություն մեծամասամբ նախարարներին որոշել իրենց գերատեսչություններում, արդյոք դա մեկ անձից գնման տակ ընկնում է, թե չէ։ Մի առումով կարող եք ասել, որ ավելի շեմը նվազեցում է և թվում է, թե նախարարը ինչի պետք է նման լիազորություն ունենա, բայց սա իրականում լավարկում է, որտեղ գործադիրի վրա տրվում է մեծ պատասխանատվություն, որտեղ եթե ես այսօր կնքեմ մեկ անձից գնման պայմանագիր, հետո ես պատասխանատվության կգրեմ, եթե պահեմ այդ ամբողջ ընթացակարգերը և էլ չեմ գցում կոլեկտիվ պատասխանատվության վրա, իսկ ինչի է լինում դեպքեր, հատկապես օրինակ, երբ որ դու IT ոլորտում ես կնքում պայմանագրեր, շատ հաճախ, ով որ գրել է օրինակ սոֆթը, դու հետո չես կարողանում փոխել դրա մյուս կողմին և ստիպված ընկնում ես այդ մեկ անձի տակ, հետո լինում է, որ դու, չգիտեմ, գնա հարցում ես անում, այդ մեկ անձ կոչվածն է, որ մամուլում ներկայացումը, իրականում հետևյալն է, դու հարցում ես անում տնտեսվարողներին, տալիս են տարբեր գներ, ակնհայտ ամենացածր գին տվողի հետ, դու կնքում ես պայմանագրիր, որպիսի հանկարծ չուշացնես ինչ-որ պարտավորություններ, հանկարծ մրցույթային այդ 40 կամ 2 ամիս տևողության պատճառով որևէ քաղաքացու իրավունք չխախտես ու այդ իսկ պատճառով էլ կնքում ես մեկ անձ, այսինքն ես համաձայն եմ, որ օրենսդրությունը դեռևս լավարկման տեղ ունի, բայց այսօր արդեն գործող կարգավորումներով մենք շատ հաճախ ավելի ստիպված ենք լինում այս կարգավորումներին հետևելով լավ պայմանագրեր կնքել, ու մեկ անձի գնումը դա չի նշանակում խախտել այլ տնտեսվարողի իրավունք։ Խնդրում եմ արձագանքեք շարունակ։ Չէ, արձագանքի հրաժարվեց պարոն Մինասյանը, և դուք հնարություն ունեցաք արձագանքի ձեր հատված ներկայացնեք։ Ճիշտ եմ, չէ՞ ենք արում, պարոն Մինասյան։ Վարման կարգով մի դիտարկում անեմ։ Վարման կարգով ունենք աշխատակարգի մեջ։ Չունենք, լավ, խնդրեմ, պարոն Մինասյան։ Դուք եք առաջարկել ռեգլամենտով, ես ռեգլամենտում մեռնեմ օրենքի զորությամբ։ Բայց նաև ռեգլամենտը ճկունություն է տալիս, որ հանձնաժողովը ցանկացած պահի կարող է այլ ընթացակարգ սահմանել, բայց ելնելով այն ամենայնի վարման կարգում այն կարգի շրջանակներում առաջարկում եմ, որպեսզի մենք վերանայենք կանոնակարգը, որ մեր իրավարության սահմաններում է, աշխատակարգը, նորմալ աշխատակարգը, ոչ մի սահմանափակում չունենք այդ մասով և կներկայացնենք մենք առաջարկություններ աշխատակարգը փոփոխելու ուղղությամբ, իսկ ելույթիս ժամանակ անդրադառնամ նախ։ Շատ բարի, շնորհակալություն, հարցի համար խոստվում է հետիկին Արտասկազարյան, խնդրեմ։ Շատ բարի, այլ հարցեր հիմնական զեկուցողին չկան, ես խոսքը փոխանցում եմ այս հարցով հարակից զեկուցող տիկին Արուսակ Ջուլիականին, խնդրեմ, տիկին Ջուլիական, մինչև 10 րոպե։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, իրականում ես կարծում եմ, որ բավականին կարևոր նախագիծ է այն առումով, որ տեխնոլոգիաները շատ արագ են զարգանում, իսկ մենք մեր կարգավորումներով չենք հասցնում ըստ էության։